Արգելի գործընկերներ, առաջին հերթին ես ցանկանում եմ ջերմորեն ողջունել եւ շնորհավորել բոլոր այն ուսուցիչներին եւ կրթական հաստատություններին, որոնք որակավորվել են Արարատյան բակալավրիատի շրջանակում։ Այս ծրագրի գործադրմամբ մենք կարևոր քայլ ենք կատարում դպրոցական կրթության հաստատված եւ բարձր միջազգային չափանիշներ ներդնելու ուղղությամբ։ Տարիներ շարունակ մենք խոսել ենք այն մասին, որ Հայաստանի ապագայի համար ամենակարևորը կարող են լինել լավագույն կրթությունը, գիտելիքահենք տնտեսությունը եւ բարձր տեխնոլոգիաները։ Ես կարծում եմ, որ այս առումով մենք վաղուց ձևավորել ենք համաձայնություն, հասարակական կարծիք եւ այդ նպատակների շուրջ այլևս մեր հասարակության մեջ տարաձայնություններ չկան։ Այսօր Արարատյան բակալավրիատի միջոցով մենք տալիս ենք պատասխան այն հարցի, թե ինչպես է անհրաժեշտ իրականացնել այս վեհ և լավ նպատակը։ Սա կրթության երազանցության ազգային ծրագիր է, ուստի այն հետևողականորեն մենք ներ ենք դնելու մեր հանրապետությունով մեկ։ Այսօր փաստորեն մենք ազդարարեցինք այդ աշխատանքի առաջին փուլի մեկնարկը։ Արարատյան բակալավրիատի միջոցով մենք պետք է լուծենք նաև կարևոր սոցիալական խնդիր։ Ակնհայտ է, որ վերջին տարիների ընթացքում ձեռնարկատիրական լուրջ գործնեություն է ծավալվել նաև կրթության ոլորտում և արդեն իսկ ձևավորվել են մի շարք դպրոցներ, որոնք վարում են շատ եռանդուն մարքետինգային և գովազդային քաղաքականություն։ Մենք պետք է ամենայն ուշադրությամբ հետևենք այս գործընթացին, վերահսկենք և պետական դպրոցների շուրջ տեղի ունեցող այս գործընթացները պետք է լինեն կրթության նախարարության, մեր հասարակության ուշադրության ամենակենտրոնում, որովհետև հաճախ այս մրցակցությունը լինում է ոչ ազնիվ, ոչ առողջ, իսկ գովազդը երբեք չպետք է կառուցվի մեկը մյուսին թերագնահատելու հենքի վրա։ Անվճար պետական դպրոց բնավ չի նշանակում վատ դպրոց, իսկ վճարովի դպրոց միանշանակ չի նշանակում, որ այդ դպրոցում տալիս են անհրաժեշտ գիտելիքներ։ Չափանիշներ պետք է լինի այս ամբողջ համակարգը գնահատելու համար։ Մենք պետք է մեծ ջանքեր գործադրենք, որպեսզի կարողանանք օժանդակել այն ջանքերին, այն ճիգերին, որ տեղի ունեն մեր մարզերում և հատկապես դպրոցներում, որովհետև գաղտնիք չէ, որ մեր մարզային դպրոցները ունեն նյութատեխնիկական բազայի ավելի լուրջ խնդիր, քան Երևանի դպրոցները։ Մենք այս աշխատանքը պետք է շարունակենք, հաստատ համոզված լինելով, որ մեր կրթական համակարգը, մեր դպրոցական համակարգը միայն Երևանի վրա հենված չէ։ Մենք պետք է կարողանանք ստեղծել այնպիսի կրթական համակարգ, որ լինի մրցունակ և պահանջված։ Լինի մրցունակ, պահանջված ու նաև մեր այն հայրենակիցների համար, ովքեր ապրում են Հայաստանից դուրս, և նրանք ցանկություն պետք է ունենան կրթություն ստանալ հայրենիքում, կրթություն ստանալ Հայաստանում, և սա էլ կլինի երևի թե հայրենադարձության բաղադրիչներից մեկը։ Սիրելի բարեկամներ, ես կրկին շնորհավորում եմ բոլոր ուսուցիչներին և կրթական հաստատությունների ողջ անձնակազմին հաջողության կապակցության։ Իհարկե շնորհակալություն եմ հայտնում հատկապես Տեր Մեսրոպի և նրա թիմի
անդամներին, որևէտև հսկայական ջանքեր գործադրվեցին։ Բայց ուզում եմ առանձնապես շնորհակալություն հայտնել այն ուսուցիչներին, ովքեր առանց որևէ կոմպլեքսների եկան և հաստատեցին իրենց գիտելիքների բարձր մակարդակը։ Այո, հանձնեցին քննություններ և այստեղ ամոթալի որևէ բան չկա, այստեղ անվստահության խնդիր չկա։ Ընդհանրապես մեր պետական կառավարման համակարգում ևս այդպիսի քննությունները պետք է լինեն պարտադիր և պետք է լինեն պարբերաբար, որովհետև մասնագիտությունը դա շարունակաբար ստացվող գիտելիքների մի ամբողջություն է ևս։ Բայց խոսքը այստեղ այլ բանի մասին է։ Ուզում եմ ասել, սիրելի ուսուցիչներ, որ դուք վերջնականապես կնքեցիք այն պարզ ճշմարտությունը, որ մեր կրթական համակարգը չի փլուզվել։ Դուք պատասխան տվեցիք, և սա լավագույն պատասխանն է բոլոր այն հորետեսների, որ տարիներ շարունակ խոսում էին, ասում էին, Հայաստանի կրթական համակարգը փլուզվել է, մենք այլևս ուսուցիչներ չունենք, և այլն, և այլն։ Այստեղ շատ կարևոր բան ասեց կրթության նախարարը, կապված ապրիլյան պատերազմի հետ։ Բոլորը խոսում են այն մասին, որ մեր 18 տարեկան զորակոչիկները ուղղակի գերազանց են ծառայում և պաշտպանում են մեր հայրենիքի սահմանները, բայց նրանք ընտանիքից բացի և միգուցե առաջի հերթին դպրոցում են ներծծում այդ գաղափարը։ Ուստի ես կարծում եմ, այստեղ նստած մեզնից յուրաքանչյուրը ամեն անգամ դա պետք է շեշտի։ Շնորհակալ եմ ձեզ նաև դրա համար։ Շնորհակալ եմ։